Camavora testa vorum anțați pahesta zorain din țara Iogneri, așhatavarță că cârcna patcvi. Dacă ghiță caravaruțean octembrie tasnerechi hertacan nistum, nergaiați nume, pașpanuțean naharar, suren papichianem. Orinknerin naha gâțării pateto, arăcear cume, paimana grainzi, ura canța araiuțean, grav ciuțiun, nu și-a gârgârvat ciun, barsa snerun patacov, an mica canoren, marta can, hântirneri, ira canațman. Plana urman, cam vei ascman gorțaruitneri, unețo, pașton, nezbavesnoh, paimana grainzi, ura can, țara iuțean, spaiacan, ենթա սպայական եւ շարքային կազմերի զինծառայողների համար սահմանել հավելավճար եւ դրա հաշվարկումը պայմանավորել այդ զինծառայողների կողմից ատեստավորում անցնելու հանգամանքով։ Նախագծերի համաձայն հավելավճար հաշվարկելու նպատակով անցկացվող ատեստավորմանը մարտական խնդիրների իրականացման, պլանավորման եւ վերահսկման գործառույթներ ունեցող պաշտոններ ներկայումս զբաղեցնող պայմանագրային զինծառայողները մասնակցելու են կամավոր։ Իսկ զինվորական պաշտոնների յուրաքանչյուր խմբում նախատեսված և համապատասխան գործառույթներ ունեցող պաշտոն առաջին անգամ զբաղեցնող կամ պահեստազորից կրկին պայմանագրային զինվորական ծառայության ընդունվող զինծառայողները ենթակա են լինելու ատեստավորման պաշտոնը զբաղեցնելու օրվանից ոչ շուտ, քան 3 ամիս հետո եւ ոչ ուշ, քան 4-րդ ամիսը լրանալու օրը։ Պաշտպանության նախարարը մանրամասնում է. Ատեստավորման արդյունքներով հավելավճար ստանալու իրավունք ձեռքբերելու դեպքում հավելավճարը հաշվարկվելու է պաշտոնի նշանակման օրվանից։ Իսկ ատեստավորման արդյունքներով հավելավճար ստանալու իրավունք ձեռք չբերած զինծառայողները կարող են կրկնակի ատեստավորման համար դիմել տարեկան 2 անգամ, որի արդյունքներով հավելավճար ստանալու իրավունք ձեռքբերելու դեպքում հավելավճարը հաշվարկվելու է այդ իրավունքի ձեռքբերման օրվանից։ Բացի այդ, զբաղեցրած պաշտոնում արդեն իսկ հավելավճար ստացող պայմանագրային զինծառայողները ենթակա են լինելու ատեստավորման յուրաքանչյուր 3 տարին 1 անգամ հավելավճարի հաշվարկումը շարունակելու համար։ Նախագծով նախատեսվում է նաև, որ ատեստավորման կարգը մարտական խնդիրների և դրանց իրականացման պլանավորման կամ վերահսկման գործառույթների շրջանակը, հավելավճարների չափերը և վճարման կարգը սահմանվում են կառավարության որոշմամբ։ Իսկ համապատասխան գործառույթներ ունեցող պաշտոնների անվանացանկը և հավելավճարի հաշվարկման և դադարեցման պայմանները սահմանվելու են պաշտպանության նախարարի հրամանով։ Սա բանակում բարեփոխումներ իրականացնելու հայեցակարգի կարևոր կետերից է, ընդգծեց Փաշինյանը։ Որոշում ենք կայացրել, որ այս համակարգը պիտի կիրառենք նաև զինծառայության և նաև այլ ծառայությունների պարագայում։ Խնդիրը հետևյալն է, որ ըստ էության օրենքի ուժի մեջ մտնելուց հետո, որը հույսով ենք շուտ կմտնի օրենքի ուժի մեջ, անմիջապես կսկսվի կամավոր ատեստավորման գործընթացը։ Այսինքն զինվորականը, զինծառայողը ատեստավորմանցնելու դեպքում ըստ էության կստանա աշխատավարձի կրկնապատկում և երբեմն նույնիսկ ավելին։ Ատեստավորումը պետք է իր հետ բերի չափորոշիչներ, որը լինելու է մեր պատկերացրած նոր բանակի էությունը։ Զինվորի, սպայի, չեմ ասի ստանդարտ, բայց դա պետք է լինի բարձրագույն կոչում։ Սպան և զինվորականը հանրության կողմից ըստ արժանուին պիտի գնահատվեն որպես հայրենիքի պաշտպաններ, բայց մենք էլ զինվորականները մեր գերատեսչությունն էլ պիտի արժանանա այդ հարգանքի։ Պաշտպանության նախարարը կառավարության նիստում հայտարարեց, որ հրաժարվում են պահեստազորային եռամսյա վարժական հավաքներից, փոխարենը այն կտևի 25 օր և կլինի պարտադիր բոլորի համար։ Մենք հրաժարվում ենք եռամսյա հավաքներից, հավաքները դառնում են 25 օրյա, իրական 21 օրն է հիմնական ծառայությունը, 25-ը կազմակերպական հատվածը նաև ապահովելու համար, 7 օր քաղաքացին անցնում է պատրաստություն, 14 օր իրականացնում է մարտական հերթապահություն։ Շուտով կարգը կլինի, մենք դրա մասին կհայտարարենք, և առաջիկա հավաքները լինելու են 25 օրյա, այլևս հրաժարվում ենք եռամսյա հավաքներից, բայց դա լինում է պարտադիր Հայաստանի Հանրապետության բոլոր զինապարտ քաղաքացիների համար։ Այստեղ մեծ ուշադրություն խնդրեմ նաև իրավապահ մարմիններից, որովհետև շատ են նաև խոսակցությունները, որ մշտապես ակցենտը դրվում է այն մարդկանց վրա, ովքեր միշտ պատրաստակամ են եղել, բայց սա պետք է դառնա պարտադիր բոլորի համար, ու մենք հնարավորություն ընձեռելու ենք նրանց ընտրել ժամկետը։ Մեր պահեստազորը վերապատրաստման կարիք ունի, ընդգծեց Փաշինյանը։ Մենք քննարկումներով եկանք եզրակայության, որ դա այդքան էլ արդյունավետ չէ, և պետք է դարձնել հավաքները 1 ամսյա,
Ընդ որում, պարտադիր բոլորի համար, որովհետև այս դեպքում այդ պրոբլեմները չեն ծագում, որովհետև չեմ կարծում, թե որևէ հիմնարկ, որևէ աշխատողի 1 ամսվա 25 օրվա բացակայության պայմաններում կարող է էականորեն դուժել, այսինքն դա կառավարելի իրավիճակ է, եւ այս պրոցեսը բոլորի համար կլինի պարտադիր։ Նամակների շրջանակներում նաեւ շատ են կանանց կողմից դիմումները, ովքեր պատրաստության խնդիր են բարձրացնում, շուտով պաշտպանության նախարար, արդեն մշակված ծրագիր ունենք, պաշտպանության նախարարությունը հանդես կգա հայտարարությամբ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի իգական սեռի ներկայացուցիչները կարող են հերթագրվել եւ համապատասխան հրաձգարաններում անցնել մարտական զենքից կրակային պատրաստություն։ Սա իհարկե ըստ ցանկության, ովքեր կուզենան, կգան տեղում, այսինքն հագուստը, ժամանակը, ամեն ինչը կհստակեցվի, ինչ է պետք մասնակցության համար։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունն էլ առաջարկում է 2022 թվականին գերատեսչությանը հատկացված բյուջեի շրջանակներում կատարել վերաբաշխում 276 միլիոն դրամի չափով։ Այն ուղղել Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի կողմից 10 դպրոցի համար գույքի ձեռքբերմանը։ Կառավարությունն ավելի քան 650 միլիոն դրամ կտրամադրի Երևանի մետրոպոլիտենում վերանորոգման աշխատանքներ իրականացնելու, ինչպես նաև նոր գույք ձեռք բերելու համար։ Հասմիկ Ֆարադյան, Արմալուր։